Եվրոպայում ավարտել է Ռուսա մարաթոնը, Բրազիլիայում տեղի ունեցավ ֆոնետոնը, Արգենտինայում է տեղի ունեցավ ֆոնետոնը։ Հերթը համահայկական հեռուստամարաթոնինն է, ավանդույթը չխախտելով տարվա դրամահավաք ակցիան Հայաստան հիմնադրամն ամփոփում է հայաշատ Լոս Անջելեսում։ ԱՄՆ-ում նոյեմբերի վերջին 5-7-ի նշվող գոհաբանության տոնի օրը աշխարհասփյուռ նվիրատուներին կառույցից հիշեցնում են այս տարվա հանգանակած գումարով տներ են կառուցվելու Արցախում 5 եւ ավելի երեխա ունեցող 466 ընտանիքների համար։ Հնարավորություն է ընձեռվում ընտանեկան դրամագրքի միջոցները օգտագործել նաև յուրատեսյան ոլորտում տրամադրված բարքի փոխսագումար վճարելու եւ այլ գումար մարելու համար։ Ընտանեկան դրամագլուխը հայրիկ-մայրիկներին երրորդ եւ հաջորդ երեխայի ծննդյան ժամանակ տրվող 1 միլիոն ու դրանից ավելի գումարն է։ Այդ փողից կառավարությունն այժմ թույլատրում է մարել այն յուղվարկերը, որոնք հատկացված են բացառապես պետության սուբսիդավորմամբ։ Յուղական բնակավայրում նաեւ ուղիղ ձևով առանց հիպոթեք ձևակերպելու տուն գնելու իրավունքն ավելացվում է միջև այժմ գործող հիպոթեքի, ընտանիքի մյուս երեխաների ուսման վարձի ու բուժապահովագրության ծախսերի անուղակի ֆինանսավորմանը, որպեսի մայրաքաղաքից դուրս մարզերում էլ մարդիկ կարողանան ծախսել այս ընթացքում երեխա ունեցողներին հատկացված 6 միլիարդ դրամը։ Հասարակության մեծ խմբի անհանգստացնող մյուս հարցը ավտոների որոշ խախտումների համար տուգանքների կիսով չափ կրճատելու պատգամավորների առաջարկը կառավարությունը մերժեց, քանի որ դրանց մի մասը նախազգուշացման փոխարինելու նախագահի ու վարչապետի հանձնարարականները մոտ են կատարմանը, հայտարարեց արդարադատության նախարարը։ Ուզում եմ հստակ նշել մեր քաղաքացիների համար, մինչև տարեվերջ ազգային ժողովի քննարկմանը կներկայացնի նախագիծ, որում անդրադարձ կկատարվի այս հարցերին։ Կառավարությունը դրամարաշինությունը հայտարարել որպես գերակայություն։ Այս ուղղությամբ ցանկացած թղթաբանություն պետք է արագ կատարել կառավարության նիստին Վեդու ջրամբարի մասին զեկուցվող հարցին, հավելեց վարչապետ Աբրահամյանը։ Պետությունը զարգացման ֆրանսիական գործակալությունից վարկ է վերցնում Արատյան դաշտի ոռոգումը մեխանիկականից ինքնահոսի վերածող կիսատ մնացած ջրամբարի շինարարությունն ավարտելու համար։ Կառուցապատումը պետք է որ վերսկսվի ամենաուշը փետրվարից։ Նախատեսվել է կնքել 75 միլիոն եվրո աջակցության բարձային համաձայնագիր։ Օպերայի տանիքի կաթող հատվածը նորոգելու համար քաղաքաշինության նախարարը 7 միլիոն դրամ խնդրեց, գումարը տվեցին, բայց վարչապետը բարկացավ, ներսում ախր ավստրիական վարկով լուսաձայնային տեխնիկա է տեղադրվել, ինչու նախ տանիքը չի ամրացվել։ Սպառողների զայրույթից խուսափելու, նաև ամանորից առաջ ապրանքը թանկացնելու տնտեսվարողների սովորույթը զսպելու նպատակով սկսվել է խանութ շուկաների գնային դիտարկումը, լրագրողներին վստահեցրեց Արտակ Շաբոյանը։ Տեղեկացրեց Մոսկվա գործուղման ժամանակ ռուս գործընկերոջը Հարավկովկասյան երկաթուղու խախտումների մասին մի ամբողջ փաթեթ է փոխանցել ներդրումների ուղղացումից մինչև մանրում է Չարաշահում։ Կան վագոններ, որ վաճառվում են ոչ մի տանի վագոններ վերացական ընկերությունների շատ ավլեյժան գներով, քան այդ վագոնները վաճառում են հայկական ընկերությունների։ Ազատել մաքսատուրքի վճարումից։ Ներկրած տեխնոլոգիական սարքավորումների մաքսատուրքից GRP Systems-ին պետությունն ամբողջությամբ ազատեց, քանի որ ընկերությունը մեր տարածաշրջանի միակ ապակե մանրաթելային խողովակ արտադրողն է արտահանման մեծ պոտենցիալով։ ԵԱՏՄ-ի կանոններին դեմ չեն գնում, հատուկ շեշտեց էկոնոմիկայի փոխնախարարը, որպեսզի այդ շուկա մեր մսամթերքի բիզնեսն էլ առանց դժվարության կարողանա հայկական սուջուխ բաստուրմա առաքել, որոշ ստանդարտներ համապատասխանեցին։ Տնտեսվարողների բաժին մյուս լուրը տրանսպորտի կապի նախարարությունից է։ Դուլայի ավտոբուսային վթարից հետո երկիրը խստացնում է միջպետական նաև ոչ կանոնավոր ուղևորափոխադրումները։ Հստակ կանոններ եւ պահանջներ սահմանել դրանց իրականացման համար, բարձրացնելով փոխադրումների անվտանգությունը եւ սպասարկման որակը։ Այսօրվանի շրջանառության մեջ է նոր 20 եվրոանոցը, քանի որ ամենաշատը դա է կեղծվում հին աշխարհի գլխավոր դրամատունը բարդացրել է թղթադրամի պաշտպանական հոլոգրամները, առաջին անգամ միջանցիկ պատկեր են կիրառել։ Խանութ բանկերը առաքվել 4.3 միլիարդի նոր 20 եվրոանոց, հին թղթադրամից աստիճանաբար կհրաժարվեն։ Նոյեմբերի 26-ին Նազդակո MX Armenia-ի հարթակում արտարժութային գործարք չի կնքվել։ Նոյեմբերի 27-ի համար տարադրամային շուկան Կենտրոնական բանկի հայտարարած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Արջի բանկն առաջարկում է հիշալ գնանշումները։